Եվ դարից երկար ձգվում է դաշնակցության դավաճանությունը։ Թվում էր, թե ուկրաինական պատերազմից հետո ուկրաինական ընդդիմադիրներից որոշ մարդկային արժեքներ սովորած կլինեն այս ապաշնոր ու երկրաքանդ կենդանիները։ Չէ, եթե դավաճան, ուրեմն դավաճան մինչև վերջ։ Սա Քոչարյան Ռոբերտի հուսահատության ճիճն է։ Նա շատ լավ է հասկանում, որ ամեն նզովյալ արարք ի վերջո ունի իր վերջնական հանգրվանը։ Նա շատ լավ է գիտակցում, որ այսօր ինքը բացարձակապես տեղ չունի ռուսական կայսեր ուղեղի ցալքերում։ Նա շատ լավ է հասկանում, որ աշխարհի ոչ մի նորմալ երկրի, նորմալ առաջնորդի մոտ ինքը անգամ կանգնելու իրավունք չունի։ Իր իշխանության ամբողջ ընթացքում, եթե երկիրը պատված էր ահի ու վախի մտնոլորտով, ապա այսօր նա այդ նույն երկիրը դարձրել է մարդկային ուղեղների համար հարթուկելու սեղան։ Սուտն ու կեղծիկը նրա համար կատարում են թթվածնի դեր։ Հիշում է արդյոք այդ նույն Քոչարյանը, թե ինչ էր կատարվում իր իշխանության ժամանակ հանրապետության ճանապարհներին ընդդիմադիրների ցույցերի օրերին։ Ամենուրեք ոստիկանների հոծ խմբեր, փակ ճանապարհներ, չէր աշխատում ուղևորատար և ոչ մի տրանսպորտ, բոլոր համայնքների ակտիվիստները գտնվում էին ոստիկանություններում, բայց այն ժամանակ մարդիկ լցվում էին փողոցներն ու հրապարակները ինքնակամ, գալիս էին արդարության ետևից, իսկ այսօր դու փողով գնված մարդկային նախիրը զորով ուզում ես քշել, լցնել հրապարակները, ոչ թե արդարության փնտրտուքի, այլ սեփական կաշիտ փրկելու համար։ Չի ստացվելու։ Ինչքան էլ ծախված մարդկանցով լսնես հրապարակները, միևնույն է, շուրջը դատարկություն է տիրելու, քանզի քեզ հավատացող չկա, քեզ իրենը համարող չկա, քեզ ընկեր չկա, քեզ պաշտող չկա։ Բոլորը, բացարձակապես բոլորը գիտեն, որ քեզանից ազնվություն, հայրենասիրություն, ազգասիրություն ու ժողովրդավարություն երբեք ու երբեք չի հորդի։ Բոլորը գիտեն, որ քո պայքարը միայն ու միայն քո տարիների կատարած մեղքերը պարտակելն է։ Չի ստացվելու։ Տիգրան Սիմոնյան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի Եվրոպայում գտնվելու օրերին Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները պետք է շատ աչալուշ լինեն, որովհետև սատկած առյուծ քշողը, նրա բիցարացնեն ու դաշնակ լափամանչիկները կարող են Հանրապետությունը, հատկապես Երևանը, տերորի ենթարկել։ Հնարավոր է նաև փորձեն ուժի միջոցով զավթել պետական կառավարական շենքերը։ Նրանք խաբեության, մարդասպանության միջոցով իշխանությունը բռնազավթելու մեծ փորձ ունեն։ Մեր ժողովուրդը երբեք չպետք է մոռանա մարտի 1-ն ու հոկտեմբերի 27-ը և ոչ միայն այդ դեպքերը, և միշտ պետք է զգուշ լինի։ Միակ մտավախությունս սա է։ Հակառակ դեպքում դրանց քամակները ասֆալտին քսել է, ինչ չի անհանգստացնում։ Աշխարհը արդեն լավ գիտե, թե ով է Նիկոլ Փաշինյանը և նրանց հրապարակներում արձակած ծղրտոցներն ու լրփալացերը չեն կարող ստվերել նրա բարի համբավը։ Ընդհակառակը, ավելի կամրապնդեն, որովհետև եթե երկրում չարգվեր խոսքի և իրավունքի ազատությունը, ներքին թուրքերը չեն համարձակվի նույնիսկ ծտտուն հանել։ Ղարաբաղյան կլանը և նրա պոչից կախվածներն ու լափամանից օգտվողները սրբություն չունեն։ Նրանց նպատակը միայն իշխանությունը զավթելը, իրենց թալանածը փրկելը, բազմապատկելը և հեղափոխական իշխանություններից ու ժողովրդից վրեժ լուծելն է։ Ազգ, հայրենիք, երկիր, Արցախ, անկախ պետականություն, անվտանգություն հասկացությունները ուղղակի որպես միջոց են փորձում օգտագործել իրենց այդ ծրագրերը իրագործելու համար։ Շատ կարևոր է, որ ժողովուրդը սա երբեք չմոռանա և թույլ չտա նրանց այդ բանը անել։ Դավիթ Խանբարյան։ Հայաստանի պետական շահերը փալաս դարձած դաշինքների պատգամավորները ապրիլի 5-ի դավաճանական միտինգի իրազեկում են անում։ Ուզում են փողոցներով քաշ գան, ուզում են մինչև գետինը խոնարհվեն անցորդների առջև, ուզում են պար գան, ուզում են յալանչիների նման գլուխ կոնցի տան, մեկ է, ժողովուրդը թքել է ու իր թուքը չի լիզի։ Գլխավոր ամբաստանյալը իր թալանածը պահպանելու համար սրանց ոչ միայն կուղարկի փողոցներով թրև գալու, այլ կուղարկի թեկուս դժողք, և սրանք կգնան, որովհետև համ փողին մունատ, համ էլ հանցավոր կապերը շատ պինդեն։ Լյովա Եղիազարյան։ Միամիտ աշխարհ 44 օր Արցախը ռմբակոծության տակ պահող Թուրքիան Անտալիայում ռուս-ուկրաինական պատերազմի խաղաղության աղավնի է ուզում ձևանալ։ Միջազգային հանրության ուշադրությունը Արցախի հայությանը բնաջնջելու իր հանցագործությունների չեղելու նպատակով։ Իսկ Ալիևը նավթու գազով իր հարցերը կլուծի, խոսք չկա։ Ասում են, կատվին ինչ բարձրությունից էլ գցես, 4 ոտքի վրա է կանգնելու։ Մենք ամեն օր ենք առնչվում այդ փաստին։ Խնդիրը հայերից վրա անվերջ խաղամրցույթ կազմակերպելն է մեր սեփական տարածքի վրա, որից ելք պետք է գտնենք։
Երեք պետություն միշտ ձնահյուսքի հանկարծակի փլուզում են եղել հայոց ազգի ճակատագրի ուղեծրում։ Այսօր էլ նրանք ձեր ձեռքի տված դարձյալ շարունակում են մտածել մոլորակի վերջին հայի հետքերը վերացնելու մտադրության մասին։ Թե ինչ են ուզում մեզանից, որ չեն խլել ու բաժանել իրար մեջ, անհայտ է։ Մեզ թողնված մի ոտնատեղ տարածքն անգամ դարձրել են բանսարկությունների խաղաբուն ու վերջ չունեն միջազգային հանրությանը իրար խառնող այս սադոստայնի ավերիշ գործողությունները։ Ինձ ու իմ հրաշալի ժողովրդին բացարձակ չի հուզում, թե բրիտիշ պետրոլումի տերերը ինչ են խոսել հայահալած Ադրբեջանի հետ, բայց որ նրանք մեկտեղվում են, նշանակում է մենք պետք է կենտրոնացնենք մեր ուժերը։ Ալիևը իզուր է աշխուժացել, կամ ինչ-որ բան գիտի Էրդողանի միջոցով կապված ռուսների հետ, որ մենք չգիտենք, որովհետև պատմության դասերը մեր հայացքից չեն վրիպել։ Մենք գիտենք, որ ռուսը հենց այնպես պատերազմի մեջ չի մտնում, կամ որպես ՆԱՏՕ-ի անդամ պետության հետ որպես մեկ ազգ։ Որոշել են մեր դեմ նոր ագրեսիա կազմակերպելով երկրորդ ռազմաճակատ բացանել Ռուսաստանին թուլացնելու նպատակով։ Բոլոր դեպքերում մենք մեր արտադրության զինատեսակները կազմ ու պատրաստ պետք է պահենք, որ պատերազմ չլինելու պարագային խաղաղության ռազմական թանգարանը մեզ հպարտանալու առիթ դա։ Երկիմաստ եմ ասում, իմ ընթերցողները կես խոսքից են ինձ հասկանում։ Նախիջևանի պայմանագրի 100 տարին լրացել է, թուրքերը շտապում են դեմարկացիա ու դեմիլիտարիզացիա կազմակերպել, որ անօրինական զավթած մեր տարածքները մեզ ճանաչել տան, որպես իրենց տարածքային ամբողջականություն։ Խաղաղության մասին պատերազմով չեն խոսում։ Երբ է բանականությունը կառավարելու աշխարը։ Աստված մեզ կպահի։ Այո, եթե մեր հզոր խելքը աշխատեցնենք։ Բանաստեղծուհի հրապարակախոս Ռուզան Ասատրյան։ ԱՄՆ-ի մի քանի պաշտոնյաների համաձայն, ովքեր ծանոթ են ԱՄՆ հետախուզության վերջին գնահատականներին, Ռուսաստանը վերանայել է Ուկրաինայի պատերազմի իր ռազմավարությունը, կենտրոնանալով Դոնբասի եւ Արևելյան Ուկրաինայի այլ շրջանների վրա լիարժեք վերահսկողություն ունենալու համար մինչև մայիսի 9-ը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը եւ նրա բանակը նպատակ ունեն մինչև մայիսի 9-ը Ուկրաինայում ինչ-որ հաղթանակ տանել եւ Մոսկվայում ավանդական շքերթ անցկացնել։ Ամերիկյան լրատվամիջոցին այս մասին հայտնել է հետախուզությանը ծանոթ աղբյուրները։ Պատերազմի այս ընթացքում ռուսական ցամաքային ուժերը չեն կարողացել դեռ լիարժեք վերահսկողություն պահպանել այն տարածքների վրա, որտեղ նրանք կռվում էին։ Ահա այս պատճառով պաշտոնյաները ասում են, որ Պուտինը պետք է ինչ-որ հաղթանակ ցույց տա եւ հույս ունի մինչեւ մայիսի սկիզբը վերահսկողություն հաստատել Ուկրաինայի արևելյան շրջանների վրա։ Պուտինը մայիսի 9-ի հաղթանակի շքերթը պետք է անցկացնի անկախ Ուկրաինայի պատերազմական իրավիճակից կամ անցկացվող խաղաղբանակցություններից։ Մյուս կողմից խնդիր է հաղթական շքերթը ինչպիսի զորքերով և տեխնիկայով մասնակցել։